Բարեկամներ, մենք այժմ գտնվում ենք կենտրոնական զինվորական կլինիկական հոսպիտալի առջև, որտեղ գերիների հարազատները սպասում են իրենց հարազատների դուրս գալուն։ Ինչպես գիտեք, դեկտեմբերի 7-ին համաձայնություններ ցեք բերվել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, որ պետք է գերիների փոխանակություն տեղի ունենա։ 32 հայ գերիներ են վերադարձել այսօր Հայաստան, երկու գերիների դիմաց, որոնք հանցագործություններով դատապարտված էին եւ գտնվում էին Հայաստանում, Հայաստանը այդ երկու գերիներ փոխանցել ադրբեջանական կողմին։ Այստեղ հիմա գերիների հարազատները արդեն սպասում են, որպեսզի իրենց որդիներ, իրենց հարազատները դուրս գան, այստեղ նրանք բուժօգնություն են ստացել, բուժզնում են անցել եւ շուտով դուրս կգան։ Այստեղ էր նաեւ Շիրակի մարզպետը եւ նաեւ Շիրակի պատգամավոր Դավիթ Արուշանյանը, քանի որ հիմնական մասը գերիների 26 խծաբերդում կերևարված շիրակցի գերիներն էին, ովքեր 2020 թվականի պատերազմից հետո էին կերևարվել, եւ մի մասն էլ Երևանից, Դիլիջանից էին, եւ մեկ զինծառայող էլ 2023 թվականի սեպտեմբերի 19-ի դեպքերից Արցախից էր կերևարվել։ Վարչապետ Փաշինյանը այսօր հրապարակեց 32 գերիների ցանկը։ Նաև հիշեցնեմ, որ դեռ պաշտոնական տվյալներով 24 գերիներ են գտնվում Ադրբեջանում, այդ թվում նաև Արցախի հանրապետության նախկին ղեկավարները։ Հիմա մենք կլինենք այստեղ, կփորձենք հասկանալ, թե երբ դուրս կգան գերիները, արդեն ազատագրված մեր տղաները, եւ ինչպես իրենց առողջական վիճակը եւ ինչ են ասում պատգամավորները։ Ja,
Երկուս ենք ասեք, դուք ինֆորմացիա ունեք ձեր հարազատից։ Հալո։ Ասեք, դուք ինձ ո՞նց եք սպասում։ Ոչ մեկի ես չեմ ճանաչում, ստեղի բնակիչ ենք ես ու իմ հարևանույն։ Իմացանք մեր հոսպիտալ են վերում, ուրախություն ծեկանք։ Բերել են արդեն տղաներին։ Չենք իմանում, տեղյակ չենք։ Ոնց բոլորը նենց մենք անհամբեր սպասում ենք։ Շնորհակալություն։ Հա։ Դու ես քեզ անես լավ եմ ճանաչում։ Ներողություն, դուք ինֆորմացիա ունեք տղաներին երբ են թողնելու։ Դե բայց նեսն են։ Բերել են։ Այո, ասում են բերել են։ Հա, ես ինչ իմանամ։ Աստվածը հմե թող թողեն։ Իսկ վերջին կապը երբ եք ունեցել իր հետ։ Նոյեմբերի 20-ին։ Կամի խաչի միջոցով։ Ինչ են ասում։ Շատ լավ է։ Ասում են լավ է։ Շատ, շատ։ Ձայնից ինչ էիք հասկանում, իրոք լավ։ Ձայնից հասկանում եմ, շատ լավ է։ Երբ էր Երևանը, Խծաբերդում։ Խծաբերդում։ 26-ի մեջ էր։ 26-ի մեջ էր։ Շիրակից եք։ Ահա։ Լավ, շնորհակալ եմ։ Իսկ դուք նախորդ գիտեիք, որ իրեն թողնելու են։ Երբ իմացաք։ Դեկտեմբերի 7-ին։ Ինձ այդ նույնն եք իմացել։ Իսկ այդ ընթացքում մարս պետանի ԱԱՑ-ի հետ կապ ունեցել եք, ինչ որ պետական։ Հա, սմենոր գբերեն, կական սաղնեք, կական մի անհանգստացեք, սաղնեք ալույեն։ Մեծ չէ որ բդի սաղին է բերեն։ Սաղի մարի պայքարը կար։ Իսկ մարսպետը ՏԱԱՑ-ից ի՞նչ էին ասում, իրեն կապ ունեն հետները, բացի Ձեզանից։ Ես ի՞նչ գիտեն, ամեն ինձ խոչեին, ասեմ իրան կապ ունեն, թե չէ։ Դուք ինչ, ձեր ի՞նչն է։ Որտիս։ Պատերազմին մասնակցել էր, թե ուղակի այդ ընթացքում էր գնալ։ Այդ ընթացքում Երևանում էր, էլի։ Ինչ է պրովոկացիոն արտասարի դե
Բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք հիմա գտնվում ենք զինվորական կլինիկական հոսպիտալի առջև, որտեղ գերիների հարազատ արդեն ազատված գերիների հարազատները սպասում են իրենց հարազատներին, այստեղ նրանց բերել են բուժ զննման նպատակով։ Հիշեցնեմ, որ դեկտեմբերի 7-ին հաղորդագրություն տարածվեց, որ վարչապետի աշխատակազմի եւ Ադրբեջանի Հանրապետության նախագահի աշխատակազմի միջև տեղի ունեցել բանակցությունները, որի արդյունքում համաձայնություն է ձեռքբերվել, որ ազատ կարձակվեն Ադրբեջանում պահվող 32 հայ գերիները եւ 2 ադրբեջանցի բանտարկյալները կփոխանցվեն ադրբեջանական կողմին։ Եվ այսօր արդեն վարչապետ Փաշինյանը հայտարարեց նաեւ այն ցանկը, այն տղաների ցանկը, ովքեր վերադառնում են Հայաստան, նրանք արդեն Հայաստանում են, առավոտյան ժամերին տեղի ունեցավ փոխանակում Ղազա, Իջևան Ղազա սահմանային անցակետում, ցամաքային անցակետում տեղի ունեցավ փոխանակումը։ Ամենակարևոր որ տղաները արդեն այստեղ են, մենք քիչ առաջ տեղեկություն ստացանք, որ նաև Շիրակի մարզպետն է այստեղ, ինչպես նաև պատգամավոր Դավիթ Արուշանյանը, նրանց հետ կապ հաստատեցինք, իրենք ասացին, որ գտնվում են հոսպիտալի ներսում եւ քիչ անց դուրս կգան եւ նաև արդեն գերիների, արդեն ազատված մեր տղաները կմիանան իրենց ընտանիքներին։ Ամեն հոգ ընտանիքից մեկ հոգին։ Մե հիմի չէ, սպասեք, այնտեղ հետազոտություն կանցնեն երեխեք։ Հետազոտություններն անցնին, ամեն ինչ նայենք նորմալ է իրանց հետ, ամեն ընտանիքից մեկ հոգին։ Դուք որոշեք ով կերտա մեր ընտանիքից, նորից հետո կազմակերպենք, հենց վաղն եղավ, արդեն կմտնեք 5 րոպեով, տեսնիկ միջով իրանք վերջացնեն իրանց հետ պրոցեսները։ Հա, հետազոտություն կենան, Ժորժ ջան, ինչքան երկար են ավելի մանրամասը նայեն, ամեն ինչ նորմալ կեղնը։ Այո, այո, տղեք, ընդեղ են, սա նորմալ է, հանգիստ իրանց մարդ ծխենք։ Ժորժ։ Այո, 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 բոլորը տեղում են։ Պապրոսկար կողները։ Հա, չկա էլ կուտան, ցավտան է, մեկ է ասել են տեղ պապրոսն ինչ է չունենա։ Ժորժ ջան, առանց արելու, սա, մենդիկ պտի, տեսնիկ պտի, եկեք, բան չենենք ստեղ։ Յո։ Մի հոգի տվյալներով թող պատրաստենեն, որպեսզի կարողանան գրանցել ու դուրս ա գալիս։ Երբ որ ասելու են, այդ գրանցված անձին մի րոպե ասեմ, էլի։ Գրանցված անձին, ովքեր որ գրանցվել են, հանկարծ ուրիշ մարդ չմտի։ Մի հոգիները մտնում են, հաստատած։ Մի քիչ հետ չնայեք։ Միապ վերջացնեմ, ժողովուրդ։ Հիմա բոլորը ուզում են ուղի դափակենեք։ Առաջո, մենք մի հոգին գրանցենք, ժողովուրդ։ Հետ օրից է հետ հոգի։ Ջորջ, մա Ջորջ ջան, որզնտացու պրոցեսը։ Հերը չգնացի եկա, հիմա մենք ուզում։ Ջորջ, բարբաստերի դեմն է ազատ, չէ։ Բարիջան, բարբաստերի դեմն է ազատ։ Ինչ ենք սենց մտել։ Բարեկամներ, ինչպես տեսաք, քիչ առաջ պատգամավոր Դավիթ Արուշյանը քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից դուրս եկավ ներսից եւ հայտնեց, որ բոլոր 32 գերիներին արդեն ազատագրված մեր տղաներին հանդիպել է, նրանց վիճակը լավ է, հիմա հետազոտություն են անցնում եւ ասաց, որ
հարազատներից մեկական հոգի կարողանա ներս մտնել եւ հանդիպել իրենց հարազատներին։ Նշեմ նաեւ, որ ներսում է նաեւ մարսպետը։ Արուշանյան ասաց, որ տղաների վիճակը շատ լավ է, իրենք լավ են զգում իրենց, ծխում են եւ շուտով նաեւ կկարողանան տեսակցել հարազատներին։ Հետազոտությունը բժշկական ուրիշ բան չկա, բժշկական հետազոտություն կենը։ Տարեկին ոտիս գլող ստուգ են, նա են, սա նորմալ է, նոր տանց եսի հանգիստ։ Ամենայն հավանականության պարը։ Ծնողները, այո, մի բժշկական հետազոտությունները կանցնեն տղաները, դրանից հետո, երբ որ միջև հաց ուտելը խնդրել ենք, 5 րոպեով ամեն ընտանիքից մի հոգի մտնելու աներս, տեսնի, դուրս գա, միջև արդեն սա պրոցեսները վերջացնեն, գնան տուն արդեն երեխեքը։ Մի քիչ ժամ առաջ։ Հարցակնվելու են, այսինքն հուզումից հետո պետք է իրավապանների կողմից հարցակ։ Այդ իրավապանների գործընթացը, ժողովուրդ ջան, այդ իրանք գիտեն ինչ են անելու, ես ինձ չեմ կարող մանրամասնել։ Ամենակարևորը տղեկը տունը եկել արդեն։ Բարեկամներ, ինչպես լսեցիք, քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Դավիթ Արուշանյանը նշեց, որ տղաները հիմա բուժզնում են, ասում նա չկարողացավ ասել, արդյոք նրանք հարցակնվելու են թե ոչ, կամ հարցակնվել են արդեն թե ոչ, երբ դուրս կգան, բայց կարևորեց այն հանգամանքը, որ արդեն նրանք Հայաստանում են, տանն են լինելու շուտով եւ կարողանալու են միանալ իրենց ընտանիքներին։ Պատգամավորը նաև նշեց, որ մոտավորապես կես ժամ առաջ են տղաները բերվել հոսպիտալ։ Հիշեցնեմ, որ ցերեկներ տեղի ունեցել փոխանակումը Ղազախ-Իջևան սահմանային հատվածում 32 հայ գերիները ադրբեջանական կողմից անցել էին հայկական կողմ, իսկ Հայաստանից երկու գերի ադրբեջանական կողմին էր փոխանցվել հայկական կողմից։ Այժմ հարազատները հերթագրվում են, որպեսզի կարողանան ներս մտնել, ինչպես արդեն գիտեք։ Տղաներից յուրաքանչյուրի հարազատներից մեկական անցք կարողանան ներս մտնել։ Որոշները խնդրում են, որպեսզի կոնե երկուական մտնեն։
եւ հիմա քիչ-քիչ հերթով մտնելու են որպեսզի կարողանան մինչեւ տղաների դուրս գալը տեսակցել նրանց այնտեղ ներսում։ Hello.